աղմուկ չունի, որ դեռ չի հնչել ծիծաղը մանգան, այն տուն է սիրտին, որ մանուկ չունի, լեզվակը փոքած զանգի է նման։ Հոգիս աշնացավ հարավի բույրից, ինձ է դուրս կանչում զեփյուրը նրա, ջյունն էլ արևի ջահել համբույրից, ուրախ լալիս է տաշտերի վրա, ելնեմ, ծաղգումն է ծնծաղիկների, ջունիցից նայող աչերն համբուրեմ, գնամ ետևից ծիծեռնակների, նրանց հետ ես կամ կարունը բերեմ, բարձրանամ կապույտ կահը լեռների, արևն իբրև թագ իմ գլխին առնեմ, հագնեմ ծիրանին արշալույսների, կարնան թագավոր ինձ թագադրեմ, եւ հրովազակ արտակեմ մի խիստ, որ աղբյուրները հավես կարգացեն, որ ծաղկեն լեռներն իմ արևանից, որ ծով տաշտերը հավես կանաչեն, որ գարունները գան ու չգնան, որ հավեժանան զմրուխ դրախտով, որ բեգվի իմ դեմ խորհուրդը մավան, որ մարդը ցնծա հավեժի բախտով, եւ ես երջանիկ կլինեմ անժամ, երբ գուցե անժամ ես մահը սիրեմ, երբ անմահ լինեմ, երբ հավեժանամ, երբ կարունները ողջ թագավորեմ։ Սիրածն ասաց, Մասիսն է սյունն Հայաստանի, հայեր քաշող մագնիս է տունն Հայաստանի, բավ է հայեր ցրված մնաք մատներից պես, հրուցվելն է հավերժությունն Հայաստանի, հրուցվելն է անմահությունն Հայաստանի։